Նիկոլ Փաշինյանը բացի անգլավների ցանկանում է հանձնել Տավուշի 7 գյուղերը։ Պետք է նրան դատի տալ իր ամբողջ քաղաքականության միասին։ Նա ճշտամի է, նրա մասին ես ոչ մի բան չեմ կարող ասել։ Այդ 4 գյուղը որ ուզում ենք տանք, մի հատ հարց է պետք տալ այդ գյուղերը որ տալիս են գերեզմանները, լենք հետները տալու։ Ըստ ձեզ Ադրբեջանը մեզ ինչ որ բան կտա այդ գյուղերի դիմաց, որ մենք հանձնելու ենք Ադրբեջանը։ Գիտեք, ճիշտն ասեմ, ոչ թե պետք է մտածենք ինչ կտան, այլ ինչ կվերցնենք։ Այդտենց պետք է մտածենք միշտ։ Չեն հանձնել, վարյան չկա։ Այս 6 տարիների ընթացքում որևէ նի ուրեկան մարտան, ուրեկան բաներ մարտը չի արել։ Ինչ պետք է մտածեմ։ Կամ անց հանձնելով գալիս են ինչ։ Իսկ ըստ ձեզ Ադրբեջանը մեզ ինչ որ բան կտա, թե ոչ։ Ինչ պետք է ծա։ Ինչ փոդիտա, ոչ մի բան չի տալու։ Գիտեմ, շատ հոգեպես տանջվում եմ, բայց ոչինչ չեմ կարող ասել։ Էդի մտածելիքը չի։ Թողել է այն տարածքները, որը որ ադրբեջանցիները գրավել են, հələ դրանց հարցելուց են, հետո որտեղ որ մարդիկ բնակվում են դրա։ Իսկ ես քեզ Ադրբեջանը մեզ ինչ որ բան կտա դրանց իմաստ է ոչ։ Ես եմ բանակցողը։ Ես վստահ չեմ ինչի մասն է խոսքը։ Եթե մարդիկ բանակցում են, իրանք մի բան պետք է ուզեն։ Մի կախվածը դուք կուզեք դրա դիմաց, թե չեք ուզի։ Ես եկեք սենց անենք։ Ես մեր կառավարության մասին եկեք չխոսեմ, էլի։ Թող իրանք իրանց մասին մտածեն։ Ճիշտ է, գիտես որ նա, երբ որ իրանք մեր սահմանները կազատեն, երբ որ այդ ինչ են ասում, չափելու են, ինչ գրող են անում, դա ժողովուրդը պետք է որոշի, ոչ թե իրանք։ Ես դա գիտեմ։ Հանձնվելը չէ, մինչև թուրքը մեր սահմանները չազատի, ոչ մեկ իրավունք չունի մի սանցիմ տալու։ Ես էդի գիտեմ։ Իհարկե ոչ վա։ Մերնա։ Առանց հողի մենք ու մենք պետք է։